վնասի հատուցման չափանիշները տեսեք, ապահովագրության ինստիտուտի ներդրումը իրավաբանական սխալի ինքնանպատակ չէ, նպատակը հետապնդում որպես հաջորդ քայլ ապահովագրվելու դեպքում իրավաբանական սխալի դեպքում փոխհատուցել համապատասխան կողմի վնասները։ Եվ ըստ այդմ մենք պաշտպանում ենք մեր քաղաքացիներին, բիզնեսին իրավաբանական սխալից, եւ պաշտպանելը ենթադրում է, որ եթե իրենք կրել են նյութական վնասներ, պետք է հատուկ չափանիշներ լինեն, որպեսզի այդ վնասը գնահատվի եւ փոխհատուցվի։ Դա բավականաչափ բարդ մեխանիզմ է եւ մենք լավագույն միջազգային փորձի հիման վրա չափանիշները, փոխհատուցման չափերը, դեպքերը պետք է ամրագրենք համապատասխան օրենքով։ Ողջամիտ ժամկետների մասով տեսեք, շատ հաճախ այդ ժամկետները խախտումները լինում են նաև օբյեկտիվ, որովհետև դատարանները գեր ծանրաբեռնված են, գործերի քանակները մեկ դատավորի մոտ բավականաչափ մեծ է, բայց տեսեք սկզբունքը բարեփոխումների ինչում է։ Վերջերս արդարադատության նախարարի մոտ քննարկում է եւ մշակվեց հետեւյալ սկզբունքը, որ դատավորների թիվը մեխանիկորեն չի ավելացվելու զուտ ժամկետները կրճատելու կամ արդյունավետությունը։ Դատավորների թիվը ավելացվելու է արդյունավետ դատական համակարգ կառուցելու դեպքում։ Այսինքն, երբ որ մենք ամբողջ բիզնես պրոցեսները այդտեղ կգույքագրենք, կտեսնենք, օրինակ, կատարողական թերթը հանեցինք, դատարանների ծանրաբեռնվածությունը ժամկետները նվազեց, հատուկ հաշտարարների ինստիտուտի ներդրումը արեցինք, նվազեց, մեխանիզմները, մեխանիկական վճիռները, շատ-շատ դեպքեր կան, անձը չներկայացավ դատական նիստին, այդ դեպքում ոնց արվում, անիմաստ չձգձգվի դատական գործերը։ Երբ որ մենք համակարգը կոպտիմալացնենք, հավատացեք, ժամկետները էապես կնվազի։ Ինչու՞ չէ, մենք նախատեսում ենք էլեկտրոնային համակարգի ներդրում, տեսեք, հայցադիմումը տրվեց, ծանուցումը տրվեց էլեկտրոնային եղանակով, արդեն իսկ ձգձգումները բացառվում են կես դեպքում, եւ սա նշանակում է, որ վճիռները կկայացվեն կարճ ժամանակահատվածում։ Ծանուցման ինստիտուտի վրա հատկապես շեշտադրում ենք կատարելու, որովհետև հաճախ այդ ծանուցման ինստիտուտի հաճախ կողմերի անբարեխղճության հետևանքով այդ պրոցեսները ձգձգվում են եւ կուտակումներ են լինելու։ Ինչ վերաբերվում է լրագրողների, ընդհանուր գաղափարախոսությունը եւ սկզբունքը հետեւյալն է. օրենքի շրջանակներում պետք է լրագրողներին ապահովել հնարավորինս հասանելիություն արդարադատության համակարգին։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ եթե մենք օրենքով արգելքներ չունենք, մնացած բոլոր դեպքերում լրագրողները ազատ են, եւ դատական ոլորտում մեր բարեփոխումների գնահատականներից մեկը այդ համակարգի թափանցիկությունն է։ Եվ նույնը վերաբերվում է, տեսեք, դուք վկայակոչեցիք խուզարկություն, զննություն։ Այս խնդիրը ունի եւ օբյեկտիվ, եւ սուբյեկտիվ կողմերը։ Օբյեկտիվ կողմում ինչ որ խնդիր առաջացել են, մենք օրենքում կկանոնակարգենք լավագույն միջազգային փորձը հաշվի առնելով։ Թե փաստաբաններին է սա վերաբերվում, թե լրագրողներին է սա վերաբերվում։ Եթե խոսում ենք, որ անվտանգության նկատառումները պետք է նվազեցվեն, այսինքն անվտանգությունը պետք է ստորադասվի, չի լինելու, այսինքն անվտանգությունը ապահովվելու է, միևնույն ժամանակ հավասար վերաբերմունք պետք է ապահովվի դատավարության բոլոր մասնակիցների նկատմամբ։ Այս առումով մենք բարեփոխումները ակնկալում ենք իրականացնել եւ նաեւ նոր դատական օրենսգիրքը սերտ համագործակցելով քաղ հասարակության հետ, որտեւ եթե խնդիրները չբարձացվեն, հավատացեք, լուծումները կարող է ամբողջական լուծումները չլինեն։ Դատական օրենսգիրքը լայն հանրային քննարկման կներկայացվի եւ այն բոլոր խնդիրները, որոնք կապված են թե փաստաբանների, թե դատավարության մյուս մասնակիցների, թե լրագրողների զնության հետ, ինչու՞ չէ նաև լրագրողների իրավունքների պաշտպանության առումով ամբողջական այդ նիստը լուսաբանելու մենք ապահովելու ենք, բայց ուզում եմ նաև բալանսավորված լինի, որտեվ տեսեք, օրինակ Միացյալ Նահանգներում տեսել եք, որ համապատասխան նկարիչների ձևով, ձեռքով նկարում են, որտեվ այնտեղ այլ սկզբունքներ կա լուսաբանման, օրինակ նույն տեսանկարահանումը որոշակի խնդիրներ ունի։ Այդուհանդերձ հավատացնում եմ, որ պատրաստ ենք ցանկացած ողջամիտ առաջարկ քննարկել, քանի որ սա այն փուլն է, որ մենք կարող ենք օրենքի մակարդակով կանոնակարգել այդ խնդիրները։